5-րդ գումարման ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը իր քաղաքացիական բարձն է կատարել մայրաքաղաքի 1.8 ընտրական տեղամասում։ Նա քվեարկել է խաղաղության, երկրի բարվոք ապագայի համար։ Մեր ժողովրդի համար ամենացանկալի բանը երկրի ապագան է, առաջնահերթ իհարկե խաղաղությունը, բայց կարծում եմ շատ ու շատ հանգամանքներ ու անելիքներ կան։ Եվ ընտրությունները դրա հնարավոր միջոցներից մեկն է։ Ինչով է պայմանավորված անցումը մշտական խորհրդարանին։ Միթե գործող խորհրդարանը իր վրա դրված գործառույթները չէր իրականացնում, լրագրողների հնչեցրած հարցերից մեկն էր։ Միշտ էլ կարելի է ունեցածով բավարարվել, բայց իրականությունը մի բան է, մեր ապագա պատկերացումները բոլորովին ուրիշ պիտի լինեն, և երևի պատահական չէր, որ մենք 2006 թվականի սահմանադրությունը ընդունելիս նաև որոշակի ժամկետ ենք սահմանել, որ հաջորդ ընտրությունների ժամանակ պետք է մշտական հիմունքներով գործող խորհրդարան լինի։ Այսօր այդ ժամանակը եկել լրացել է, և ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը այսօր ավելի շատ պատրաստ է պրոֆեսիոնալ պարլամենտով քաղաքական իրականությունը կառուցելու, քաղաքական մեր դաշտը նաև ներկայացնելու։ Ինչ փոփոխություններ են սպասվում խորհրդարանում, արդյոք ուժերի համամասնությունը կփոխվի։ Բնականաբար որոշակի փոփոխություններ կլինեն, բայց իմ տպավորությամբ հիմնական երևի դասավորությունը կպահպանվի։ Գնահատական տրվեց նաև նախընտրական գործընթացին։ Այս ընտրությունները նախորդների համեմատ ավելի մրցակցային էին, և զգացում էր մեր քաղաքական դաշտի ակտիվությունը։ Բնականաբար նախընտրական շրջանը լրիվությամբ բացահայտել է բոլորի հնարավորությունները, և այս իմաստով կարծում եմ, որ որոշ սահմանափակումներ չեն եղել, և ինձ թվում է, որ քաղաքական դաշտը ավելի լայն ներկայացված կլինի 6-րդ գումարման խորհրդարանը։ Վարչապետ Արայք Հարությունյանը քվեարկել է 3.3 ընտրական տեղամասում։ Քաղաքացիական պարտքը կատարելուց հետո նա պատասխանել է լրագրողների հարցերին. «Մենք հաշվետու ենք ժողովրդի առաջ ու սխալվելու իրավունք չունենք», նշել է նա։ Ինձ համար ամենակարևոր զսպիշ գործոնը դա մեր ժողովուրդն է, որ ամեն անգամ պետք է հաշվետվություն տա կատարած աշխատանքի, սխալների, թերացումների համար։ Պարլամենտն էլ իհարկե իր գործունեությունը կունենա, իր անհրաժեշտ ֆունկցիաները կկատարի, բայց ես ժողովրդի դերակատարությունը շատ ավելի բարձր եմ գնահատում։ Եվ մեր ամենամեծ և քննադատը, և մեր արդյունքներ արձանագրողը դա մեր ժողովուրդն է, և որի գնահատականը այսօր մենք բոլորս միասին ստանալու ենք։ Որքանով է նպատակահարմար մշտական խորհրդարան ունենալը, այն լրացուցիչ բեռ չէ բյուջեի համար, նաև այս հարցին է պատասխանել վարչապետը։ Ես հնարավորություն ունեցել եմ ներկայացնել իմ տեսակետ, որ պետք է փոփոխություններ կատարել ընդհանուր ոչ միայն պարլամենտում, այլ կառավարման ամբողջ ինստիտուտում, այո, անհրաժեշտություն կա բարեփոխել և մեր բյուջեին համապատասխան կառավարման ընդհանուր, և օրենսդիր, և կառավարման, և վերահսկող բոլոր մարմինները մեր երկրի բաժնին համապատասխան լինի։ Ես ունեմ իմ անձնական կարծիք, և շուտով ես կներկայացնեմ կուսակցության որպես կարծիք տա։ Արցախի համար առավել արդյունավետ է կառավարման նախագահական թե պարլամենտական համակարգը, այս հարցն է լրագրողներ դուղեցին Արցախի երկրորդ նախագահ Արկադի Ղուկասյանին, ով քվեարկել է 3.7 ընտրական տեղամասում։ Ժողովուրդը պետք է որոշի, քանի որ Հայաստանում այսօր այդ պրոցեսներն են ընթանում, բնական է, որ դրա մասին խոսում են նաև ղարաբաղցիները, բայց ինձ թվում է պետք չէ շտապել, մի հատ տեսնենք ինչով կավարտվի այդ ընթացքը, պրոցեսը Հայաստանում, ու ես ենթադրում եմ, որ բնական է, որ այսօր Ղարաբաղում խոսում են դրա մասին, հաշվի առնելով Հայաստանի պրոցեսները։ Արցախի ժողովրդավարական ճանապարհը անշեղելի է, ու մենք պատրաստական պետք է լինենք դրանում, շեշտել է Արկադի Ղուկասյանը։ Ես հույս ունեմ, որ գնալով Ղարաբաղը կլինի ավելի ժողովրդական երկիր, և մեր ընտրությունները կդառնան օրինակելի։ Մարինե Մկրտչյան, Մհեր Մկրտչյան, Բենի Ղարախանյան, օր։